Belarus'un տեղյունացող իրադարձությունները քննարկենք փորձագետ Վարդուհի Հարությունյանի հետ։ Շնորհակալություն Վարդուհի մեզ հյուրընկալվելու համար։ Ահա մի քանի օր է փաստորեն Մինսկում ընթանում են ու ոչ միայն Մինսկում ընթանում են իրադարձություններ։ Հիմա եթե հետադարձ հայաց գցենք, ինչ առանձնահատկություններ կարող ենք առանձնացնել։ Նախ կարևոր է նշել, որ Բելարուսում տեղի ունեցող այս զարգացումները բավական աննախադեպ էին Բելարուսի ողջ քաղաքական պատմության համար։ Բացի այդ, իրենք բավական սպասելի և կանխատեսելի էին, հաշվի առնելով նախընտրական գործընթացները և նախընտրական գործընթացների շրջանակներում տեղի ունեցած տարբեր իրադարձություններ։ Իհարկե, այս գործընթացների հիմնական պատճառը և առանցքային պատճառը հանրության շրջանում առկա դժգոհությունն է իշխանությունների նկատմամբ, որը տարիներ շարունակ կուտակվել էր, և այս ընտրությունները ըստ էության բավական լավ հնարավորություն էին այդ դժգոհությունը արտահայտելու համար։ Կարևոր է նաև նշել, որ մի շարք այլ գործոններ ևս ազդեցություն ունեցան այս գործընթացի ծավալման և հանրային դժգոհության լայն ալիքի տարածման վրա։ Մասնավորապես Բելարուսում նկատվում է տնտեսության բավական մեծ լճացում, և վերջին տարվա ընթացքում 2018-ի վերջից արդեն նկատվում էին բավական լարված հարաբերություններ նաև Ռուսաստանի հետ, կապված նավթի գների վերանայման հետ։ Մյուս կարևոր գործոնը թերևս կորոնավիրուսի համաճարակն էր, որի արդյունքում շատ բելարուսցիների մոտ սոցիալ-տնտեսական իրավիճակի անկում նկատվեց։ Կարևոր է դիտարկել նաև նախընտրական շրջանում տեղի ունեցած գործընթացները, որոնք ըստ էության պատճառ հանդիսացան ինչպես հանրության շրջանում, այնպես էլ Բելարուսի ընդդիմության շրջանում կոնսոլիդացիայի համար։ Թերևս դրանցից առավել կարևոր են թեկնածուների նկատմամբ իրականացված գործընթացները, հիմնական ժողովրդականություն վայելող թեկնածուներից Բաբարիկոն, Նույն Տիխանովսկին և Ցեփկալոն, որոնց ցույց տվեցին մասնակցել ընտրություններին, ըստ էության առաջադրեցին իրենց միասնական թեկնածուին, Տիխանովսկային, ով փաստորեն հանդիսանում է ընդդիմության տեխնիկական թեկնածուն։ Սկզբում Լուկաշենկոյի հայտարարությունները բավական կոշտ էին, բայց հետո մենք նկատեցինք, որ որոշակի մեղմացում եղավ, երբ նա հայտարարեց, որ օրինակ կարելի է նոր ընտրությունների գնալ, եթե սահմանադրական փոփոխություններ լինեն, և իրենք նույնիսկ տարբերակներ են առաջարկում սահմանադրական փոփոխություններ անելու։ Այս փոփոխությունը տոնայնության ինչի հետ էր կապված։ Այո, իրականում նախընտրական շրջանից սկսած և հետընտրական շրջանի առաջին փուլում մենք ականատես եղանք Լուկաշենկոյի բավական կոշտ դիրքորոշման, կոշտ մոտեցման, նաև ցույցերի բողոքի ալիքը այսպես արմատում խեղտելու փորձերի, սակայն իրականում այդ փորձերը զսպանակի էֆեկտ ունեցան և իրականում հակառակ ազդեցություն ունեցան, սպասվածից դրամագծորեն տարբեր, և սա էր հենց պատճառը փոփոխության, դիրքորոշման փոփոխության գնալու։ Այժմ Բելարուսի թե իշխանությունը, թե ընդդիմությունը փորձում են իրավիճակին առավել համապատասխան մարտավարություն որդեգրել, այսինքն իրենց քայլերը նախատեսել կախված արդեն իրավիճակի զարգացումներից։ Մասնավորապես իշխանությունները որդեգրել են մի փոքր ավելի մեղ մոտեցում, այսպես ասած համոզելու տարբերակը բնակչությանը և հանրությանը։ Եթե տեսնում ենք վերջին շրջանում Լուկաշենկոյի գործողությունները ինչպիսին են, նա հանդիպումներ է ունենում գործարանների աշխատակիցների հետ, փորձելով կանխել գործադուլերի հետագա տարածման ալիքը։ Նա հանրության հետ փորձում է ուղղակի անմիջական շփում ունենալ, ինչպես դա անում է ընդդիմությունը օրինակ, այսինքն կազմակերպելով իր պաշտպանություն Լուկաշենկոյի նաև ցույցեր և այլը։ Գնում է դրան զուգահեռ գնում է նաև մեկ այլ գործընթաց՝ սահմանադրության փոփոխության առաջարկը, որից հետո պետք է տեղի ունենա հանրաքվե և միայն դրանից հետո նոր ընտրություններ։ Իհարկե սա կարող է շատ երկար ձգվել, նույնիսկ տարիներ, ինչի հետ կարծում եմ ոչ ընդդիմությունը համաձայնություն կտա սրան, ոչ էլ առավել ևս միջազգային հանրությունը, մասնավորապես Արևմուտքը։ Ուստի կարծում եմ հենց այս դիրքորոշման փոփոխությունը կապված էր ներքաղաքական գործընթացների զարգացումներով, ինչպես նաև Արևմուտքի կողմից հնչող հայտարարություններով։ Հիմա Արևմուտքի դերակատարման մասին, կարծես թե Գերմանիան ցանկանում էր առաջնորդություն վերցնել, նույնիսկ նրանք խոսեցին Ռուսաստանի նախագահի հետ, Մակրոնի հետ զրույց եղավ,
Բայց կարծես թե Լուկաշենկոն չգնաց այդ երկխոսությանը, հիմա ավարտվեց Գերմանիայի առաջնորդությունը։ Թեև դեռևս վաղ է խոսել Բելարուսում իրավիճակի հանգուցալուծման մասին, սակայն դրա հիմնական հնարավոր սցենարներից մեկը կարող է լինել երկխոսությունը իշխանության և ընդդիմության, ինչպես նաև քաղաքացիական հասարակության հանրության միջև, սակայն քանի որ բավական հնարավոր չէ պատկերացնել ներքաղաքական երկխոսությունը, ուղղակի երկխոսությունը կողմերի միջև, այս պարագայում հնարավոր է դառնում որոշակի միջնորդությամբ նման երկխոսության կազմակերպումը։ Արևմուտքը փաստացի փորձում էր ստանձնել այդ միջնորդի դերը իշխանությունների և ընդդիմության միջև, սակայն մենք ականատես ենք լինում նաև Մոսկվայի արձագանքին այս իրավիճակին, թե Մերկելի, թե Մակրոնի հետ հեռախոսազրույցներում Պուտինը հայտարարեց, որ չի ցանկանում տեսնել Արևմուտքի միակողմանի միջամտություն, այսինքն դա իր ենթադրում նրա ասածը։ Ուստի այստեղ հավանական է դառնում նաև Ռուսաստանի և Արևմուտքի կողմից համատեղ միջնորդությունը կողմերի միջև հետագա երկխոսությանը։ Ընդդիմությունը արդեն իսկ ներկայացրել է իր պահանջները, որոնք են մասնավորապես քաղբանտարկյալներին ազատ արձակելը, ճնշումները հանրության նկատմամբ դադարեցնելը և նոր ընտրությունների անցկացումը։ Կարծում եմ հիմնական խնդիրը այս պարագայում լինելու է նոր ընտրությունների անցկացումը, դրա շուրջ կարող են տեղի ունենալ այդ երկխոսությունը, սակայն դեռևս անգամ այդ երկխոսության մասին դեռևս շատ վաղ է խոսել, քանի որ ինչպես տեսնում ենք Լուկաշենկոն չի ցանկանում զիջել իր դիրքերը, ընդդիմությունը եւս բավական լուրջ է տրամադրված, բայց իրավիճակի ընդհանուր ամբողջական հանգուցալուծման վրա ազդում են եւ ներքաղաքական շատ հարցեր եւ արտաքին քաղաքական շատ խնդիրներ, դա նաեւ պայմանավորված կլինի այդ հանրային ալիքի հետագա զարգացման միտումներով, պայմանավորված կլինի Արևմուտքից հնարավոր ճնշումներով կամ Ռուսաստանի հնարավոր միջամտությամբ, այսինքն շատ բարդ է այս պահին կանխատեսել որևէ զարգացում։